Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը 2018 թվականի դեկտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացուց հաղորդում է ստացել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության աշխատակիցն իրենից առանձնապես խոշոր չափերի մոտ 700 ԱՄՆ դոլար գումար կաշառք է պահանջել ոստիկանությունում ստացված բողոքի ընթացքն իր օգտին լուծելու դիմաց։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ձեռնարկված համապատասխան օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության Արաբկիրի բաժնի համայնքային ոստիկանության տեսուչ ԱՀՆ քաղաքացի ՆԽ-ից որպես կաշառք պահանջել է 700 ԱՄՆ դոլար գումար, խոստանալով, որ վերջինիս դեմ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում ստացված բողոքին ընթացք չի տրվի։ Իսկ դիմումատուին կպատասխանեն, որ անհրաժեշտ է դիմել այլ իրավասում մարմնին։ Սակարկությունների արդյունքում պահանջվող կաշառքը դարձել է 500 ԱՄՆ դոլար։ 2018 թվականի դեկտեմբերի 26-ին ժամը 12-ի սահմաներում քաղաքացին ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների անմիջական վերահսկողության ներքո ոստիկանության ծառայողական ավտոմեքենայում ԱՀ-ին փոխանցել է 500 ԱՄՆ դոլարը, ինչից հետո վերջինս բռնվել է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից, իսկ գումարը հայտնաբերվել է ավտոմեքենայի սրահից։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ նախապատրաստված նյութերը Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության միջոցով փոխանցվել են Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայություն, հարուցվել է քրեական գործ, ԱՀՆ ձերբակալվել է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի համար կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։